Դեր արծի մեջ հարդ բան, բովանդակություն կա։ Ինչ, ինչպես է գնա։ Լավ ինչ է գնա։ Ես մարդը հարց է տալի, ես իրան ուզում եմ ինտերվյու տամ, բոլորի չէ, իրան։ Բոլորի չեմ ուզում տամ, իրան եմ ուզում տամ։ Այս պահին ես ես մարդու հետ եմ խոսում այն հարցի վերաբերյալ, որ իրան հետաքրքրում։ Ո՞րն է ձեր հարցը։ Ես հարցում եի, ձեզ նման առաջարկ արվել է, թե ոչ։ Ես չի ասում Ռուսաստանը ինչ է ասել։ Ո՞նց կարող առաջարկ չարվի, եթե իմ փաստաթղթերը գտնում են Ռուսաստանը։ Ախ հետ էիք հարցնում, չեք, մինչև էլ պարզ չէ ձեզ։ Այսինքն ես ասենք ինձ առաջարկ չէին արել, իմ փաստաթղթերը ուղարկել են Ռուսաստանի Դաշնություն, հա, հետ էիք հարցնում։ Ապատեղեկատվությունը ձեր բանն է, մերժելու մասին, այդ նկատի ունեմ։ Չէ, դուք այդ հարցը տվեցիք։ Չէ, ես լրատվամիջոցների պատասխանատու չեմ ռուսական, չեմ, ոչ էլ իրանց գնացել այդ միջոցառմանը մասնակցել։ Պատասխանատու չեմ ես, ասեմ իմացեք։ Հայաստան կերություն եթերներում չէր արձակվի տա։ Նորից կրկնում եմ, հա, ես հեռուստատեսության մասնագետ չեմ, հեռուստատեսության ռադիո, հա, կարգավորումների հանձնաժողովի անդամ չեմ, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր եմ, որը որ նաև ձեր նման, ասենք, հա, հեռուստադիտող է, այս է իմ իրավասյունները։ Իհարկե դիտել եմ։ Եվ ինչ կարծիք ստացա։ Կարծիքի եմ, որ ասենք առանց մի դրամ ծախսելու մենք եւս մի քանի տոկոս ավելացեցինք, բանը երկրի ղեկավարի վարկանիշը մեր։ Այդ կարծիքին եմ։ Առանց փող ծախսելու բարձրացեցինք այդ կոլեկտիվը, որ ասենք նստած էր բանի առջև, հա, այդ ստուդիայում, բարձրացեց Հայաստանում Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի բան առաջինը։ Ձեր գործընկերներից մեկը կարծիք էր հայտնել, որ անհրաժեշտություն կա հակել, հա, եթերազրկել այդ հեռուստալիքները ռուսական Հայաստանում։ Գիտեք ինչ, ես բանի կարծիքին եմ, որ ասենք խոսքի ազատությունը, դա խոսքի ազատություն է, որովհետև եթերազրկման այդ պրոցեսը կարա տևի ամերջ։ Ես եթերազրկենք հետո, ես եթերազրկենք հետո, ձեզ եթերազրկենք հետո, ուրա են հարստվողի ձեզ եթերազրկենք, դե դենց բան էլի, որպես գեղարվեստական բան էլ, զեղում, ինչ? Մանիպուլացիաները, մանիպուլացիա բառը շատ լավ օգտագործեցիք, շատ տեղյակ ու տեղին էր, որովհետև ես բավական բառն եմ ուզում գտնեմ, այդ զգացմունքները, որ կար, ասենք այդ հաղորդումը նայելուց, բան էր, այդ զգացմունքները միանշանակ չէին էլ իմ լսելուց ու դիտելուց, բան էր, այդ քաղաքական կամ կիսաքաղաքական շոու բառն էլ չի բանանում, էլի շոու բառ, ասենք իրանք իրականացնում են, այսպես ասենք, բանի մոդելն են ընտրել, բանի երթվյալ ատենակալների, որ դատարանում նստում են ու ասենք ամեն մեկը փորձում է իր կարծիքը ասել բանի վերաբերյալ, էլի, հա, մեղադրյալի վերաբերյալ, հետո Հայաստանից ցուցմունք տվողներ գնացին, ովքեր որ ասենք Հայաստանից եւ հայկական ազգանով ասենք տարօրինակ գործիչներ, որոնք որոշեցին, որ պետք է գնալ ու ասենք այդ ոչ մասնագետ ատենակալների մոտ ցուցմունք տալ, որպեսզի մի հատ էլ դատավճիռ կայացնեն, բայց ասում եմ ձեզ, էլի հերթական անգամ բանը ուներ Չեռնամիրձինը, Ռուսաստանի հանգուցյալ վարչապետը նախկին, ուներ մի հատ շատ հետաքրքիր արտահայտություն, ասում է, խացելի կակ լուչը, պալուչիլս կակ սիգդա, էլի հերթական անգամ ռուսական հեռուստատեսության քարոշցությունը, որը որ պետք է սպասարկեր որոշակի նպատակ, լրիվ այլ բան արդյունք։